Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Հասարակությունը եւ լրատվամիջոցները օրեր շարունակ հետևում են սահմանադրական դատարանում արտարերտ խորհրդանական ընտրությունների արդյունքները վիճարկող քննությանը եւ այս թեմայի շուրջ կզրուցենք փաստաբաններ Գևորգ Դավթյանի եւ Արտաշես Խալաթյանի հետ։ Բարև ձեզ։ Քաղաքական process-ին մասնակից 25 ուժերից միայն 4-ն են դիմել բարձր դատարան արդյունքների վիճարկման դիմումներով։ Արդյոք սա ցույց է, որ արդյունքների այս վերանայման քաղաքական պահանջարկ կա, խնդրեմ պարոն Խալաթյան։ Սկսենք նրանից, որ երկրորդ անգամ անընդմեջ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո ըստ էության մենք ունեցանք ազատ արդար եւ թափանցիկ ընտրություններ եւ դրա ամենակարևոր ցուցիչներից մեկը ուրեմն քաղաքական առումով կարող ենք համարել ուրեմն հիմնական գերտերությունների միջազգային կազմակերպությունների կողմից անմիջապես հետո ընտրություններից ուրեմն տրված դրական գնահատական եւ ընտրությունների լեգիտիմության ճանաչումը եւ որպես եւս մեկ այսպես քաղաքական հանրային ցուցիչ կարող ենք վկայաբերել որևէ հանրային բողոքի բացակայությունը ընտրությունների արդյունքների վերաբերյալ, հա մենք նախորդիվ ունեցել ենք բազմաթիվ վիճահարույց ընտրություններ, որոնց հենց ավարտից հետո հաջորդ օրը սկսվել են զանգվածային բողոքի ցույցեր, այս կամ այն ինտենսիվության։ Մենք այստեղ որևէ նման բան չենք տեսնում, բայց այդ պետք է նաև մատնանշել այն հանգամանքը, որ իրավամբ ընտրությունների ամբողջ process-ը սկսած նախընտրական քարոզարշավից վերջացրած ուրեմն բուն քվեարկության օրվա ընթացքում տեղի ունեցած process-ով ինքը ամբողջովին համահունչ էր ուրեմն մեր ընտրական օրենսգրքի պահանջներին եւ միջազգային լավագույն փորձին եւ դա է նաեւ պատճառը, որ այսօր այդ 4 քաղաքական ուժերը, որոնք դիմել են սահմանադրական դատարան, փաստացի որևէ գործուն հիմք ընտրությունները անգամ առերևույթ վիճարկելու չեն բերում, նրանք կարծես փորձ են անում սահմանադրական դատարանին ապացուցել, որ մածունը սև է, բայց հուսամ սահմանադրական դատարանի դատավորները դալտոնիկ չեն եւ բնականաբար այդ ուրեմն դիմող կողմի այդ պնդումին, հա, ալեգորիկ եմ ասում, պնդումի հետ չեն համաձայնի, որովհետեւ այստեղ մենք տեսնում ենք գուցե ավելի մանրամասն առիթ կլինի ես կասեմ, մենք տեսնում ենք ընդհանրապես քվեարկության արդյունքների հետ չկապված հիմնականում քաղաքական կամ անգամ հրապարակախոսական տիպի ինչ-որ պնդումներ, հայտարարություններ, այնպիսի տպավորություններ, որ այդ 4 քաղաքական ուժը պարզապես սահմանադրական դատարանի ամբիոնը սեփական քաղաքական PR-ի համար են օգտագործում։ Խնդրեմ պարոն Դավթյան, ձեր մեկնաբանությունները։ Անկեղծ ասած ինձ համար մի քիչ զարմանալի է, որ կարելի է սահմանադրական դատարանը այդ բարձրացիանը փորձել որոշակի առումով արժեզրկել։ Ես այդպես եմ համարում, որովհետև սահմանադրական դատարանը այն բարձր դատարանն է, որը եւ նաեւ մեր հիմնական օրենքով է այդպես, որը ինքը բացարձակապես առանձնանում է արդարադատություն իրականացնող մյուս մարմիններից, որոնք սովորական քաղաքացիական իրավական, քրեաիրավական, վարչական վեճեր են լուծում, իսկ այստեղ օրենքի սահմանադրականության եւ ընտրական վեճերի հարցեր է լուծվում, եւ տվյալ դեպքում դա ուղղակի սահմանադրական դատարանը վերաբերել այնպիսի խնդիրներով, որոնք կարող էին հատուկ լինել ուղղակի սովորական քաղաքացիական իրավական հարաբերությունների մարգավեճին, կարծում սա անթույլատրելի է։ Սա բխում է այն հանգամանքից, որ մենք ականատես ենք լինում, որ սահմանադրական դատարանում կատարվում են միջնորդություններ, հարցումներ են փորձում կատարվել սահմանադրական դատարանի միջոցով ապացույցների ձեռքբերման, դա կարծում եմ սահմանադրական բարձր դատարանի հասու չի կարող լինել, որովհետև այնտեղ արդեն դու գնում ես պատրաստի եղած փաստերով եւ հետեւաբար այնտեղ փորձել դա անել, դա արդեն ենթադրությունների տիրույթում է եւ սահմանադրական դատարանը այն ատյանը չէ, որտեղ պետք է այդպիսի վեճեր քննվեն եւ հետեւաբար դրանով կարծես թե կարող է արժեզրկվել այդ ինստիտուտը։ Ինձ համար շատ ցավալի է, օրինակ, երբ որ միջնորդություն է արվում հենց նույն սահմանադրական դատարանի դատավորի կողմից, Ռայթ Թովմասյանի կողմից, որպեսզի Հայաստանի Հանրապետության նախագահը որպես վկա գա եւ համապատասխանաբար դիրքորոշում կամ ցուցմունք կամ չգիտեմ բացատրություն տա,
որը արժեզրկում է եւ ոչ միայն այդ ինստիտուտը, այլև ընդհանրապես նախագահական ինստիտուտը, որովհետեւ ինչպես կարող է կասկածի տակ դնել այն ինստիտուտը, նախագահի ինստիտուտը, որ կարող է նախագահի վրա որևէ ազդեցություն ունենալ ինչ որ ընտրությունների օրվա ընտրության հետ կապված հարցում։ Այսինքն դա առևական հենց այդ համակարգի արժեզրկման մասին է խոսքը գնում, սակայն այստեղ կա նաեւ դրական միտում, որովհետեւ մենք տեղի ունենում լյուստրացիա, այսպես ասած, եւ մենք ավելի ճանաչողական process-ում ենք ապրում եւ հասկանում ենք ինչ շահեր եւ ինչ խնդիրներ են այստեղ իրար հետ բախվում եւ դրանց միջև մենք եւ մասնագետները եւ հանրությունը կարողանում են ընտրել իրականը, իրատեսականը եւ ոչ իրատեսականը։ Ես կարծում եմ, որ Սահմանադրական դատարանը այլ ելք չունի, քան մերժելու ընտրությունների արդյունքի վիճակման որոշումները, որովհետև դրանով իսկ արդեն ակնհայտ է, որ որևէ փաստարկ եւ դա հիմքում ընկած փաստեր ամեն դեպքում դիմողների կողմից չի ներկայացվել, դրանք զուտ ուղղակի ենթադրություններ են, դրանք զուտ ուղղակի որոշակի կասկածներ են եւ հետեւաբար իհարկե համաձայնվելով նաեւ գործընկերոջս ասած այն իրականության հետ, որ միշտ ընտրություններից հետո բողոքի ալիք է բարձրացել դեռևս մինչեւ 2018 թվականը տեղի ունեցած ընտրություններին եւ բնականաբար դրանք արդեն իսկ փաստեր են եղել, մենք այսօր այդ իրականությունը չունենք, հավատացնում եմ ձեզ, եթե լիներ այդ կեղծիքները ի օգուտ իշխանական թևը զբաղեցնողներին, կարծում եմ հենց առաջին հերթին այսօրվա Սահմանադրական դատարանում հանդես եկող ընդդիմության ներկայացուցիչները իրենք իսկ այդ իրավունքից կօգտվեն եւ իրենք իսկ հավաքեին ժողովրդին համապատասխանաբար հրապարակներում եւ ցույց կտային իսկապես որ ընտրությունները տեղի ունեցել ոչ օրինական եւ տեղի ունեցել բազմաթիվ կեղծիքներ։ Հետեւաբար մենք չունենք նման փաստեր, ես կարծում եմ որ այստեղ զուտ որոշակի ձգձգման իմաստ ունի, որոշակի միգուցե ամբիոններից հայտարարություններ հնչեցնելու իմաստ ունի եւ հենց իրենք էլ դրանում համոզված են։ Ես դա նաև հենց այնպես չեմ ուզում ասեմ, որովհետև դա նաև իրենք կարելի է իրենց իսկ խոսքերից դա եզրակացնել, որովհետև իրենց իսկ կուսակցության համակիրները եւ անգամ այդ անցողի շեմը զբաղեցնող տեխնացուները իրենք ինձ հայտարարում են, որ իրենք պատգամավորական մանդատները վերցնելու են, եթե նրանք վիճարկում են ընտրությունների արդյունքները ինչով է պայմանավորված մանդատների վերաբաշխում, նոր ընտրությունների նշանակում, ընտրությունների արդյունքների չեղարկում եւ հարցական է այստեղ դառնում դրանք բոլորը 3 տարբեր ապացուցողական բազա պահանջող քննություններ են։ Ինչպես են դատավորները այդ 3-ը ընդունել գործի քննության հարցը առաջանում։ Տեսեք, իրականում այստեղ անգամ կարող ենք համարել ընդհանուր առմամբ, որ ոչ թե Սահմանադրական դատարանը այստեղ իրավունք չուներ վարույթ ընդունել, իրավունք ուներ, որովհետև այդ 3 այլ ընտրանքային որոշումները կարող է կայացնել։ Այստեղ մենք կարող ենք համարել, որ դիմումատուների արդեն կոնկրետ Սահմանադրական դատարանի նկատմամբ հարգանքի, իրենց սեփական դիմումի նկատմամբ տարական պատասխանատվության հարց է առաջանում։ Այսինքն այստեղ ոչ թե այդքան զուտ իրավական, այլ ավելի շատ այսպես մասնագիտական եւ պատշաճ դատավարական գործողությունների հարց է առաջանում, որովհետև դու չես կարող մտնել ուրեմն Սահմանադրական դատարան նման հռետորաբանությամբ, բայց 2, այսինքն ամենատարբեր պահանջներ ունենալ Սահմանադրական դատարանից, դու մեկը սահմանափակ, հա, եթե դու ընդունում ես, որ մանդատներն են սխալ վերաբաշխվել, այսինքն դու գործնականում ընդունում ես, որ իրենց տեսանկյունից անգամ, որ ընտրություններում եղել են խախտումներ, բայց այդ խախտումները այն աստիճանի ինտենսիվություն չեն ունեցել, որպեսզի չեղարկես ամբողջ ընտրական process-ը, ուղղակի խնդրում ես մանդատների քանակը վերաբաշխել, հա։ Մյուսը ընդհանրապես փաստորեն դու միաժամանակ չես բացառում, որ ընտրությունները այն աստիճան խախտումներով են անցել, որ ընդհանրապես անհնար է դրանց ելքը որոշել Սահմանադրական դատարանում եւ դրա համար դու ուրեմն խնդրում ես ընտրությունների արդյունքները ընդհանրապես չեղարկել։ Այսինքն սա նշանակում է, որ անգամ դիմումատուները իրենք կարծես տեղյակ չեն կամ ընդհանրապես վստահ չեն իրենց դիմումի ապացուցողական բազայի նկատմամբ, հա, որովհետեւ երբ դու մտնում ես դատարան, դու հստակ գիտես ինչ ես ուզում դատարանից, հա։ Հիմա մյուս կողմից այստեղ նաեւ պետք է անդրադառնալ այն ճակերտավոր ապացույցներին, որոնք որ դիմումատուները հա ներկայացնում են։ Պետք է նաև երևի թե մեր ակնդիրներին հետաքրքիր կլինի իմանալ, որ Սահմանադրական դատարանը ինչպես ճշգրտորեն իմ գործընկերը նշեց, դա սովորական դատարան չէ եւ հետեւաբար նաև չի ղեկավարվում
ուրեմն ապացուցման սովորական քաղաքացիա իրավական, հա, ասենք գործերով հատկապես կիրառվող ապացուցողական շեմից, հա, այսինքն որը իրենից ներկայացնում է, ասենք զուտ ապացույցների հավասարակշռության հիման վրա որոշել թե ով իր վրա դրված ապացուցողական բեռը ավելի լավ է ապացուցում, ուրեմն նրա օգտին է վճիռը կայացվում։ Այստեղ ակնհայտության ապացուցողական շեմն է գործում, այսինքն հստակ սահմանված է, որ սահմանադրական դատարանի համար պետք է ակնհայտ լինի, որ տեղի են ունեցել ընտրությունների պարբերական, փոխկապակցված եւ համակարգային խախտումներ, որի արդյունքում հնարավոր չէ սահմանադրական դատարանում պարզել ընտրությունների ելքը։ Սա է այն ապացուցողական շեմը, որին համապատասխանելու պարագայում դիմումը ենթակա է բավարարման եւ ընտրությունները ենթակա են ուրեմն չեղարկման եւ անգամ մանդատների վերաբաշխման պարագայում եւս գործում է այդ նույն տրամաբանությունը, որ պետք է ակնհայտ լինի, որ մանդատները բաշխվել են սխալ։ Իսկ ինչպես դա կարող է ակնհայտ լինել, ընդհանրապես կամ ընտրությունները չեղարկվել։ Նախ եւ առաջ խոսքը վերաբերում է քվեարկության օրը ընտրական տեղամասում ընտրողների կամքի աղճատման այնպիսի մեծածավալ դեպքերին, որոնք որ հնարավորություն են տալիս ուրեմն ակնհայտության այս ապացուցողական շեմը հաղթահարելով պնդել, որ ընտրություններում ուրեմն ժողովրդի կամքը աղճատվել է։ Դա ընտրակաշառքն է, դա կրկնակվեարկությունն է, դա ուրեմն օրինակ վստահված անձանց ուրեմն համատարած տեղամասերից դուրս հրավիրելն է, հա, թույլ չտալ մասնակցել ուրեմն տեղամասերում քվեարկությանը, հա, եթե մենք մի քիչ էլ ուրեմն հետ գնանք դեպի նախընտրական քարոզչության փուլ, օրինակ ընդդիմության ներկայացուցիչների տոտալ տեղեկատվական բլոկադան, թույլ չտալ իրականացնել հավաքներ, ցույցեր, ուրեմն եթերով հանդես գալ, այսինքն ստեղծել մի իրավիճակ, երբ ուրեմն կամ ուրեմն մրցակցող քաղաքական ուժը չի կարողանում իր ձայնը տեղ հասցնել ընտրողին եւ հետեւաբար խոչընդոտվում է նրա քվե ակումուլացնելու, հա, այդ հնարավորությունը, կամ քվեարկության ընթացքում ուրեմն քվեների հաշվարկման, քվեարկության այնպիսի համատարած խախտումներ են լինում, որ էլի դու չես կարողանում որոշել ընտրությունների արդյունքը, հա, որպես օրինակ կարող եմ 2008 կամ 13 թվականի կամ 2003 թվականի օրինակները նշել նախագահական ընտրությունների հարյուրավոր դիմումներ էին ներկայացում վերահաշվարկի ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, դատարաններ այնուհետև եւ բացահայտվում էր, որ օրինակ 200-300 տեղամասերում ենթադրենք այն ժամանակ Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի օգտին տրված քվեների 60, 70, 80%-ը իրականում տրվել է այն ժամանակվա տիտղոսային ընդդիմության, հա, Ստեփան Դեմիրճյանի, Լևոն Տեր-Պետրոսյանին, հետո օրինակ Ռաֆի Հովհաննիսյանին։ Տվյալ պարագայում մենք ունենք մի իրավիճակ, երբ դիմողներից մեկը ասում է ես ներկայացել եմ 4 դիմում ընդամենը վերահաշվարկի, որոնք որ էական շեղում չեն ուրեմն արձանագրել եւ այն հարցին թե ինչու չեք օգտվել ձեր ընդհանուր եւ վարչական պաշտպանության իրավունքից տարածքային ընտրական հանձնաժողով բողոքարկելով տեղամասային ընտրական հանձնաժողովի որոշումը եւ նաեւ դատական պաշտպանության իրավունքից որևէ հոդաբաշխ բացատրություն չի տրվում, անգամ բանը հասնում է նրան, որ ասում են դե մենք ամբողջ ուրեմն բաները բոլոր տեղամասերը չենք ծածկել վստահված անձանցով, մեկը ասում է 600 վստահված անձը, մեկը կարճ եւ չեն հասցրել։ Ահա, մեկները ասում են ընդհանրապես չգիտեմ քանի վստահված անձ է եղել, բայց այստեղ հարց է առաջորդական դու ունեցել ես 600 վստահված անձ, խնդիր չկա 600, 400, 300 ընտրատեղամասում վերահաշվարկի դիմում ներկայացնել, բացահայտեիր էական շեղումներ եւ նոր պնդեիր այն մասին, որ ընտրությունները կեղծվել են։ Շատ լավ, այդ դեպքում ո՞րն է այս քննության մոտիվը, իմաստը, եթե մենք գիտենք, որ նաեւ հիմնադիր հայրերն են այս համանadrության կանգնած այս գործընթացների յետևում, արդյոք նրանք չգիտային, որ այդ նույն ապացուցողական բազան, որ իրենց փաստարկները շատ թույլ են եւ արդյոք սա չի արվում նաեւ ներքին լսարանի համար, դիմագիծը դեմքը պահելու համար մանդատները վերցնելու այդ արդարացումը իրականացնելու առումով։ Ինչպես նախընտրական քարոզարշավի ընթացքում, այնպես էլ հետընտրական փուլում, այսինքն երբ արդեն ընտրություններն ավարտվեց, ամենաշահեկան դիրքը կարծում եմ նպատակը եղել է ժամանակը, որպեսզի փորձեն ինձ թվում է հասարակությանը առավել քան ապակողմնորոշեն եւ իրականությունը ներկայացնեն ոչ իրականալի։ Եվ դրան մենք ականատես ենք եղել եւ հիմա էլ ականատես ենք լինում, որովհետեւ եթե այս եւ հետընտրական եւ
նախընտրական փուլերում, երբ որ տեղի էր ունենում ինչ-որ մի իրադարձություն, որը ընդհանրապես որևէ կերպ փոխկապակցված չէր ընտրությունների հետ, դա անմիջապես վերագրվում էր գործող իշխանություններին եւ հետեւաբար դրանով փորձում գործող իշխանությունների եւ ընդհանրապես որևէ մեկի, որը որևէ կերպ փոխկապակցված է այս գործող իշխանությունների հետ, ցածրացնել նրանց վարկանիշը որոշակի ռևանշիստական նկարտումներ ունենալու նպատակով։ Ես կարծում եմ սա է հիմնականը, այսինքն դեռևս հույս կա, որ հնարավոր է, որ հասարակության ապակողմնորոշելու ձևով հասնեն որևէ ժամանակի առումով հասնեն մոտ ապագայում հասնեն այնպիսի գործողությունների, որով նրանք կարող են պահպանել այն ինչ որ իրենք են ցանկանում, այն շահը, որ իրենք ունեն, որովհետև այլ բան չի մնում ենթադրել, բացի ժամանակի շահեկան լինելուց նրանց օգտին։ Եվ կարծես թե որոշակի դրավագներով նրանց ստացվում է եւ բնականաբար դա կստացվի, տեսեք օրինակ շատ թարմ օրինակներ կարող ենք մեզ բերել, սահմանային տիրող իրավիճակը, եթե այս կամ այն բախում է լինում, միանգամից վերագրում են, տեսեք օրինակի համար ապագա կա, տեսեք ապագա կա, այսինքն մամուլում հրատապ տարածվում է այն հանգամանքը, որ դա բացասական ֆոնով ներկայացվում է եւ նորից փննովում են գործող իշխանությունները եւ ասում են, տեսեք ձեր ընտրությունը դրան բերեց, դրանով փորձում են նորից շեղել, նորից ձայներ տանել։ Դա այդ ձայնը պարտադիր չի միայն ընտրություններով ապահովի, այդ ձայնը կարող է վաղը արտահայտվել փողոցում։ Իրենք իսկ հայտարարում են, որ իրենք հենց ասում են, որ պատրաստվում են փողոցային անհրաժեշտության եւ դա է նպատակը։ Ես կարծում եմ հենց դրանում է կայանում ամբողջ խնդիրը, որովհետեւ դրանով միայն ամենամեծ գործիքակազմը, որով կարող ես դու հասարակական հարաբերությունների ազդեցություն ունենալ, դա ժողովուրդն է, դա հանրությունն է։ Եվ հետեւաբար մենք այստեղ գործ ունենք հանրությանը ապակողմնորոշելու, հանրության վրա ազդեցություն ունենալու հետ, որովհետեւ մենք հետագայում կարողանանք լցնել հրապարակներ եւ այս կամ այն գործողությունները որևէ կերպ մեկնաբանել այս կամ այն խնդրին, հետեւաբար բնականաբար նրանք արդեն իսկ այսօր հայտարարում են, որ տարուկես հետո նրանք նորից ունենալու են արտահայտ ընտրություններ, արդեն բազմաթիվ են այդպիսի հայտարարությունները եւ հետեւաբար այստեղ շատ լավ կարծում եմ չպետք է խուսափել ասել, որ այո, ժամանակն է նրանց շահը եւ հետագայում նրանց վերադարձը։ Այնուհանդերձ որևէ մեկը կարծում եմ դեմ չէ որևէ իշխանությանը, որովհետև այն գործիքակազմը, որը օգտագործում է, դա միայն պետք է լինի ժողովրդի գործիքակազմը եւ եթե մենք տեսնում ենք, որ թեկուզ այս իշխանությունները որոշակի հարաբերությունների կարգավորման առումով կաղում են կամ չեն կատարում իրենց խոստումները, բնականաբար նրանք նույնպես իրենց տեղը զիջելու են ավելի առողջներին։ Ես հուսով եմ, որ ինչ իշխանություն էլ որ հետագայում գա, ով էլ որ լինի իշխանության ղեկին, չի կարող ուղղակի լինել հնին վերադարձ ասելով եսի նկատի չունեմ միայն անձերով, եսի նկատի ունեմ հին հարաբերությունները, որտեղ ուղղակի մարդկանց իրավունքները համատարած առավել քան խախտվում էին, քան հիմա։ Ինչպես են լցնելու այդ փողոցները, փողոցային պայքարը, ինչ տրամաբանական զարգացումներ է ունենալու ըստ, երբ մենք տեսանք, որ նոյեմբերի 9-ից հետո այդ փողոցները չկարողացան լցնել, ընտրություններից հետո, ինչպես խոստանում էին, մեծ բողոքի ալիք, հետընտրական գործընթացներ չլցվեցին, ինչ է նպաստելու, ինչ ներքին կամ արտաքին գործոններ են նպաստելու այդ փողոցները լցնելու։ Տեսեք, այն քաղաքական ուժերը, որոնք որ հայտարարում են կրկին քաղաքացիական անհնազանդության մասին, իրենց գործունեությունը կառուցում են նախ եւ առաջ սեփական դեմքը փրկելու մտայնությամբ, այսինքն փորձ է արվում նաեւ հատկապես Հայաստան Դաշնքին էլ վերաբերում, որը դրել էր հաղթելու, անվերապահորեն հաղթելու այդ բարձր նշաձողը եւ այսօր ներթիմային հակասությունները կանխելու, այդ ներթիմային ուրեմն հիասթափությունը փարատելու համար փորձ է արվում նախ սահմանադրական դատարանում էս թող ներվի ասել էս քաղաքական շոուն կազմակերպելով ցույց տալ, որ իրականում ոչ թե իրենք պարտվել են, այլ պարզապես իբրև թե իշխանությունը թույլ չի տվել, որ իրենք հաղթեն, եւ այդպեսով ապահովել նաեւ շարքերի կուր լինելը։ Եվ այս համատեքստում նաեւ կարելի է դիտարկել նրանց այս հայտարարությունը։ Երկրորդը, որ շատ ավելի վտանգավոր է եւ ցավալի է, ես այսպիսի մի համեմատություն կարող եմ անել, ինձ համար գնալով դա ակնհայտ է դառնում, որ այս քաղաքական ուժերը նախկին քաղաքական ռեժիմը ներկայացնող փաստացի ստանձնել են 1920 թվականի բոլշևիկների ապակառուցողական դերը, երբ հիշում ենք եղավ մայիսյան ապստամբություն, եղան խռովություններ, երկիրը թուլացնելու եւ խորհրդային Ռուսաստանին կցելու ուրեմն ակնհայտ միտմամբ, հետո դրան հաջորդեց պատերազմ, իշխանությունը բնականաբար արդեն ստիպված եղավ գնալ Ալեքսանդրապոլի պայմանագրի կնքման եւ փաստացի իշխանությունը փոխանցվեց բոլշևիկներին։ Հայաստանում փաստացի 2018 թվականից սկսած, երբ եղավ Թավշյա հեղափոխությունը, գործարկվել է այս սցենարը
ի հարգանս մեր հասարակության եւ գործող քաղաքական իշխանության հնարավոր եղավ պահել սուվերենության այն վերջին թելը, որն է ժողովրդի կամքի հիման վրա իշխանության ձևավորումը եւ թույլ չտալ Արցախյան պատերազմում պարտությունից հետո այդ սցենարի իրագործումը, այսինքն իշխանության փոխանցումը նախկին քաղաքական ռեժիմին, ինչը որ նույն է նշած տրամաբանության մեջ էր 1920 թվականին, բայց իհարկե process-ը շարունակվում է եւ այն ուժերը, որոնք որ նման նկարտումներ ունեն, նրանք շարունակելու են փորձել դա անել, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա։ Ի տարբերություն 1920 թվականի, երբ բոլշևիկյան իշխանությունը դեռևս ժողովրդին ծանոթ չէր եւ այն ծանրագույն իրավիճակը, որ կար դաշնակցական Հայաստանում, ուրեմն ժողովրդին նաեւ ինչ որ առումով հերացրել էր իր կողմից ձևավորված իշխանությունից, իսկ բոլշևիկներն էլ այսպես ոսկե սարեր էին խոստանում ժողովրդին եւ անծանոթ էին հասարակությանը, այստեղ մի մեծ բայց կա։ Այս այսպես ասենք պսևդո բոլշևիկները ժողովրդի շատ լավ հայտնի ուժեր են, որոնք որ 20 տարի Հայաստանը կառավարել են եւ փաստացի շատ մեծ բացասական ներդրում են ունեցել Հայաստանի այսօրվա ծանր իրավիճակում, մեծ բացասական ներդրում են ունեցել այս հարցում։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ իրենց կողմից միայն հնարավոր է որոշակի խռովություն կամ որոշակի անգամ անօրինական գործողությունների միջոցով երկրում իրավիճակ լարել գուցեև, բայց լցնել փողոցներ եւ անել ինչ որ այսպես հեղափոխական կամ ապստամբական գործողություններ, ես կարծում եմ, որ դա նրանց չի հաջողվելու, որովհետեւ ամենաճգնաժամային պահին, երբ դա տեսականորեն կարող էր այսպես ուրվագծվել, նրանք անգամ այդ ժամանակ չկարողացան անգամ կրիտիկականին մոտ մասսա հավաքել, եթե չասեմ, որ սովորական միջին վիճակագրական կուսակցության չափով մի քանի հազար մարդ էին հավաքում։ Դրա համար ես կարծում եմ, որ այդ անհնազանդության ակցիաները ավելի շատ իրենց մեջ ուրիշ վտանգավոր միտում կարող են ունենալ արտաքին քաղաքական ճնշումը Հայաստանի վրա ուժգնացնելու համատեքստում ներքին որոշակի խռովություններ հրահրել, որը որ իհարկե չի կարողանա ուրեմն վերաճել իշխանափոխությամբ, բայց որոշակի ներքաղաքական մտածում կթույլատնի մեր իշխանության Հայաստանի դիրքերը էապես կթույլատնի, որովհետև եթե մենք ուզում ենք արտաքին քաղաքականությունում ճկուն լինել, այս բարդագույն շրջանում, երբ նույն Ռուսաստանը ունի միջինասիական խնդիր եւ գիտենք թե ինչով է դա սպառնում նաեւ Հայաստանին, թալիբների եւ Ռուսաստանի այդ մերձեցումը, Թուրքիա, Թալիբան եւ Ռուսաստան այդ եռյակը ինչ կարող է ունենալ Հայաստանի համար հետևանքներ, ինչպիսի այդ ճկունությունը արտաքին քաղաքականության նվազում է այդ լուֆտը, որովհետև մենք ունենում ենք ներքին խժդժություններ, ներքին անկայունություն։ Խնդրեմ։ Մետաքրիր դրվագել կարելի է։ Այնպես չի, որ եթե նախկին իշխանության ներկայացուցիչները այսօր որպես ընդդիմության դիրքերից են հանդես գալի եւ բարձրաձայնում են խնդիրները, դա լինի սահմանադրական դատարանում, դա կլինի նախքան այս ընտրությունները փողոցում, թե հետո նախատեսվելիք փողոցում, այնպես չի, որ մենք չենք ասում, որ այս իշխանությունը իդեալական է եւ ամեն ինչը կարգին է եւ բոլոր հարաբերությունները կարծես թե գնում են նորմալ ռումով, ոչ, դա այդպես չէ։ Իրապես հասարակությունը չի վստահում այսօրվա այն ընդդիմությանը, որը որ նախկինում իր ձեռքին ունենալով ղեկավարման այդ գործիքակազմը դրսևորել են այնպես, որ ժողովուրդը իսկապես եղել է անօգնական եւ իրավախախտման փուլի շրջանակներում, հետեւաբար այդ իսկ պատճառով նրանք երբևիցե չեն կարող այս նույն դեմքերով փողոցներ լցնել։ Փողոցներ լցնելը միայն կլինեն միգուցե այնպիսի այդպես այս կամ այն մանիպուլյացիաներով, հերոստատեսությամբ ճնշումներ գործադրելով, այսպես ճակերտների մեջ կամ ինչ որ դրվագներով, որոնց հետ կապված անգամ կան արդեն քրեական գործեր հարուցված։ Միայն այս ձևով պետք է լինի։ Այսինքն, օրինակ ես անձամբ որ ասում եմ, որ իշխանությունը ի համեմատ նախորդիվ առավել քան առաջխաղացում ունի, դա չի նշանակում, որ ներկա իշխանությունները իդեալական են եւ թերություններ չունեն, բնականաբար այդպես չէ։ Բավականին լուրջ խնդիրներ կան, այդ լուրջ խնդիրներին մենք նույնպես փաստաբաններովս ամենօրյա մեր գործունեության մեջ առնչվում ենք, սակայն մենք ամեն ինչ խոսում ենք համեմատության մեջ եւ մենք համեմատում ենք նախորդիվ եւ հաջորդիվ, երբ որ հաջորդիվ համեմատում ենք այն խոսափողից խոսացողներին, որոնք նախկինում իրենք իսկ այդ հնարավորություն ունեցել են, բնականաբար նրանց հետ համեմատած կա բավականին լուրջ առաջընթացներ եւ կարծես թե բոլոր ոլորտներում։
Այդ իսկ պատճառով ես կոչ կանեմ մեր հասարակությանը մշտապես դեր կանել իրենց իրավունքներին, մշտապես պայքարել, մշտապես բարձրաձայնել եւ ամենակարևորագույն խնդիրը այս 2018 թվականի իշխանապողությունից այն է, որ բոլորը կարծես թե կարողանում են խոսել, բոլորը կարողանում են արտահայտվել եւ բոլորը կարողանում են առանց վախի դա արտահայտվել։ Դա իհարկե ունենալով իր բացասական հետևանքները, նաեւ ունի դրական հետևանքներ, որով մենք իսկապես ապրում ենք ճանաչողության մի ոլորտում, որովհետեւ կարողանում ենք ընտրել հասարակությանը ավելի օժանդակողին, հասարակության շահերից ավելի շատ խոսողին։ Եվ այդ իսկ պատճառով ներկա ընդդիմության կողքին այսօր կարծում եմ շատ քիչ զանգված կլինի, ասեմ ավելին, ես անգամ մի պահ այս երբ որ ընտրությունների արդյունքները վիճարկվում էր Սահմանադրական դատարանում, մի պահ կարծես թե որպես անց նեղվեցի, որ ինչու ներկայիս գործող իշխանությունները չեն փորձում Սահմանադրական դատարանում հարց բարձրացնել, արդյոք իսկապես այն ընդդիմությունը, որը ստացվել է 20, թե 20-20-ից ավել տոկոս քվե, արդյոք դա դրա հիմքերը իսկապես ամուր են թե ոչ, որովհետև մենք այսօր տեսնում ենք հարուցված բազմաթիվ քրեական գործեր, որոնք վերաբերում են այս ընտրական, նախընտրական փուլերին, որտեղ ըստ էության չկա որևէ խոսակցություն քաղաքացիական պայմանագրի կողմից ընտրությունների որևէ այս կամ այն օգտագործում 60 քրեական գործ եւ 66 անց անցնում է այդ քրեական գործը։ Այո, եւ դրանք հիմնականում այդ քրեական գործով վերաբերում են կամ Հայաստան Դաշինքին, կամ պատիվուններին, կամ այսինքն այն կամ Մարգավաճ Հայաստանին, այսինքն այն իշխան այն ընդդիմության ներկայացուցիչներին, որոնք այսօր Սահմանադրական դատարանում վիճարկվում են, որովհետեւ ես կարծում եմ այդ իշխանությունը նույնպես կարող է այս գործիքակազմից օգտվել եւ այդ հիմքերը նույնպես պետք է վիճարկվեն եւ մենք հասկանանք ժողովրդի իրական պատկերը, քվեի իրական պատկերը որն է եղել, արդյոք 20 եւ ավել տոկոս տրվել է օրինակ Հայաստան Դաշինքին թե ոչ, պատիվուններին այսքան տրվել է թե ոչ։ Անձամբ ես կարծում եի, որ շատ ավելի քիչ տոկոս պետք է հավաքեին։ Եվ բնականաբար այս ճանապարհին նույնպես իշխանությունը քայլեր ունի անելու, բավականին լուրջ քայլեր ունի անելու եւ կարծում եմ քրեական գործերի արդյունքում եթե պարզվի որոշակի օր որ այդ ընտրախախտումները այնքան շատ են, կարող են ազդեցություն ունենալ տոկոսային հարաբերության, դա նույնպես պետք է վարանայվի, թեկուզ մեր օրենսդրությունը դեռևս այդ հնարավորությունը չի տալիս։ Տեսեք, Սահմանադրական դատարանը բարձր դատարաններով հանդերձ, երբ որ ընտրական վեճեր է քնում, նա ունի սահմանափակ ժամկետ եւ դա հենց դրա համար է նախատեսված, որ որևէ ձեւ չխաթարվի երկրի կայուն զարգացումը։ Կայունությունը, եթե այդպես սովորական դատարանի պես մենք վերաբերվենք, կարող են տարիներով այդ վեճերը գնալ եւ որևէ ձեւ չձեւավորվեն իշխանություններ։ Հետեւաբար դա առանցքային նշանակություն ունի եւ ակնհայտ պետք է այդ ամբողջը հաշվի առնել եւ որևէ ձեւ չփորձել բարձր դատարանում փորձել հարցումներով, միջնորդություններով փորձել ապացույցներ նոր ստեղծել։ Այդ ապացույցները արդեն պետք է եղած լինեն եւ այդ ապացույցներից ինչպես իմ գործընկերը նշեց, ամենակարևորը դա հասարակության ժողովրդի բողոքի ձայներ։ Ասեմ ավելին, եթե լավ հիշում եք, դեռևս այն ժամանակ, երբ որ Սահմանադրական դատարանի նախագահ էր Գագիկ Հարությունյանը, մենք ունեցանք բավականին լուրջ Սահմանադրական դատարանում քննություն, որտեղ Գագիկ Հարությունյանը, նաև Սահմանադրական դատարանի դատավորները մի այնպիսի որոշում կայացրեցին ընտրությունների վերաբերյալ, որը անգամ մենք անձամբ ես օրենքով չտեսա, որ կարող էր Սահմանադրական դատարանը ունենալ նման լիազորություն, երբ որ ասեր 1 տարի հետո պետք է վստահության քվե դրվի։ Այսինքն այնուհանդերձ արձանագրվեց, որ եղել են խախտումները, որ բացապես քաղաքական այդ բանը թույլ չտվեց արգելքը իրեն եւ եթե լավ հիշում եք, ուղիղ 1 տարի հետո, երբ որ Գագիկ Հարությունյանին անձամբ հարց տվեցին, ասեցին այդ 1 տարին անցավ եւ ինչու այդ process-ը չի կատարածում, ասեց, չէ՞ որ դա պետք է ժողովուրդը պահանջի։ Իրապես նա ճիշտ էր, այո։ Մի պետք է մի ժողովուրդը ակտիվ լինի, որպեսզի պահանջի, որպեսզի կատարվի այն ինչ որ նրանք անում են, թեկուզ իրավմամբ, թեկուզ ոչ իրավմամբ։ Ես այստեղ մի բան եմ ուզում ուղղակի հավելեմ գործընկերոջս ասացին ժամկետների հետ կապված։ Այդ տեսեք, այս արհեստական, քաղաքական բնույթի հայտարարությունները կողմերի, այս անհիմն միջնորդությունների, չոր դեմագոգիկ հայտարարությունների եւ այլն, սա նաեւ կարող է թաքնված նպատակ ունենալ թույլ չտալ Սահմանադրական դատարանին այդ ժամկետներում ավարտել գործի պատշաճ քննությունը, որպեսզի հետո ասվի, որ այ տեսեք, այս որոշումը իր բնույթով կիսատ է, որովհետեւ օրինակ ամբողջական մեր կողմից ներկայացված ապացույցները չեն ներկայացվել դատարանին, կրկին փորձ անելով արդեն իսկ ձևավորել ինչ որ կանխավարկած, որ այս Սահմանադրական դատարանի կողմից գործի քննությունը տեղի ունեցել կիսատ եւ ոչ լիարժեք, բայց ի արգանս բոլոր դեպքերում Սահմանադրական դատարանի պետք եւ ինչու ոչ նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցիչների եւ երրորդ անձի ներկայացուցիչների հնարավոր եղավ որոշակիորեն կանխել այս զարգացումները եւ
ամփոփել սահմանադրական դատարանի կողմից գործի քննությունը թույլ տալով գնալ խորհրդակցական սենյակ սահմանադրական դատարանին եւ կայացնել որոշում։ Այսինքն ըստ էության ամեն ինչ կար է սահմանադրական դատարան ներկայացված դիմումների հետևում, բացի իրապես ուրեմն ընտրությունների արդյունքների վիճարկումը, այսինքն սա թերևս առաջին դեպքն է, որ սահմանադրական դատարան ներկայացող դիմումները ակնհայտ անհիմն են եւ իրականում չեն հետապնդում ընտրությունների արդյունքների վերանայում, այլ լրիվ այլ նպատակներով են ներկայացվել։ Շնորհակալություն հարցազրույցի համար, ինչպես նաև դուք նշեցիք, պարոն Դավթյանը նշեց լյուստրացիոն էֆեկտի մասին այս գործընթացների, ես կուզեի առանձնացնել նաև ինչ-որ առումով մի դրական, այսպես ասած, էլեմենտ, որովհետև այս քննարկումները ցույց տվեցին, թե որքանով է մեզ անհրաժեշտ նոր սահմանադրություն, որովհետև ակնհայտ է, որ 2015-ին ընդունված այդ սահմանադրությունը բացարձակապես չի պարունակում քաղաքական էվոլյուցիոն, զարգացում ապահովելու ճանապարհ, այլ հակառակը կոնֆլիկտահեն։ Սա իրականում զարհուրելի մի էքսպերիմենտ էր Հայաստանի վրա, որից պետք է շուտապույտ ձերբազատվել։ Շնորհակալություն։ Մեր ժամանակը ցավոք սպասել։ Շնորհակալ։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք փաստաբան Գևորգ Դավթյանի եւ Արտաշես Խալաթյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։